Nu trebuie să te înveste văpșe. Cărniști ești. Ap, Xosa, pap, mi-i cuți tu. Ici, Eli. Hele. Ba, aștăr ce-ți voroșeț, et Halandov gaz? Eu ce voroșe, tu asi. Ies am asi. A, văd, și lau. De aici, n-ares. Eli, hiul un enc. Olnac, ori e cără. Foschi Sonic-ը կուզեր գար մեզ հյուրը։ Sonic ովը։ Sonic դե ինչ էր անունը։ Որ Sonic Hedgehog։ Ովը։ Արդեն մի հատ բան կան, որ ես գնում գլորվում ա կոպեկները հավաքում ա։ Խաղի մեջ հերոս։ Sonic ինչ է ճանաչում։ Ո՞նց գար։ Դուք մեր արևա Sonic, մենք էլ ունենք Sonic։ Բայց ո՞նց գար հերոսը։ Դե կար ար գար։ Ծանոնդիտ ով էր եկե։ Դե այսօր ոչ Սոնիկն է, ոչ էլ թրթել նինջան է, այսօր մեր հյուրը գիտես ով է, մորաքույր Լաուր, Լարա մորաքույրը, գնա դիմավորի Լարա մորաքույրը։ Ոնց ասեցիր, արդեն վատ է, այսը մերը դունա, իկեզ ինչ է անելու։ Նա այդ տղես, եթե ուզում ես լավ ավտո քշես, ուրեմն պիտի աշխատես։ Կանգնի այդտեղ ու գորա էստի համեցեք։ Էստի համեցեք։ Էստի համեցեք։ Էյ, նարը, էստում։ Արդյությա։ Էստի մարդը, համեցեք։ Էստի համեցեք, էստի համեցեք, էստի համեցեք, համեցեք էլի էստի։ Vay kuara. Vay kuara. Ata zet. Meg, erku, meg alam. Vay. Ah, es ist lava. Okay, have a good day. Dr. Jan. Cholakian Chiropractic, helping achieve wellness. Mega Motors Sales and Leasing. Մի հատ դիմավորի Լարա մորաքույրին թող գա մեր տուն, ոտը խերով չի իրա։ Հա, մի բան ապես նենց արեք բարձր։ Դա երաժշտություն բան ցենց բան։ Հա, բարելը բան։ Հաշվի եկել են։ Հաշվի եկել են երեխեքին հիմա։ Նա հիմա մենք երեխա ենք, մեզ պիտի ուրախացնես։ Բարել։ Եթե այդ տրամաբանությամբ high five, give me five, good job, ապրես։ Ես երեխեք հետ տենց եմ աշխատում։ Լավ եք, մեր մամաների երեխաները։ Բարով եք եկել։ Բարով ես եկել։ Լաուրա ջան, ո՞նց ես։ Շատ լավ։ Միացյալ Նահանգներում ես հայտնի եմ երեխաների շրջապատում, շրջապատը ասել բավականին մեծ է, բոլոր մանկապարտեզները այսպես ձեռքիս տակով են անցնում, որպես Լարա, այնպես որ դա ձեզ չի վերաբերում։ Ուղղակի Լարա, ուղղակի Լարա։ Մենք իսկ կարողա Լաուրիկ ասենք։ Գիտեք ինչի, որովհետև Լաուրա մի քիչ դժվար է հնչում երեխաներից, որովհետև օրինակ որ Լաուրա են ուզում ասել։ Տեսեք, մի քիչ հին եկած հայերը Լորա են ասում, որ Լաուրիկ են ուզում ասեն, Լորան Լորիկա դառնում։ Լորիկ էլ մի քիչ հաճելի չէ, ասի մի րոպե ժողովրդ եկեք Լարա թող լինի, թե չէ երեխեքը կանչում են Լորիկ, Լորիկ։ Լորիկ են կանչում քեզ, բայց ես վստահ եմ, բայց որ ասեն Լարա, էլ չեն ասում որ Լարան։ Բոլորը գիտեն արդեն։ Մի հատ Լարա կա, որը որ ինքը բրեյդինգը իր մի միլիարդ է։ Ես հասկանում եմ, ինչ են ինձ կանչել սիրելի հեռուստադիտողներ։ Կանչել ենք, որ պարապես։ Մենք մի քիչ սպորտային ուղղվածություն ունենք մեր ծրագրում, հեսա կխոսանք դրա մասին, բայց մինչև այդ պատմեք դուք ոնց եք։ Բայց ես շատ նիհար աղջիկ եմ։ Ինձ պետք է սպորտ զբաղվել։ 70 կիլոգրամ մարդուն պետք է սպորտ զբաղվել։ Փաունդով ասա։ 148 հարուստ։ Հələ դու 148 փաունդով
Դրա համար այդ բոլոր շանսերը կորավ հայտնի դառնալու դելո։ Էլ չեմ կարամ, ի՞նչ անեմ։ Իսկ էդի ի՞նչ կապ ուներ ձեր 7 կիլոյի հետ պլյուս։ Հա, այդ ժամանակ նիհար։ Դա կարոտից է եղել։ Օ, ֆիլմի համար էի նիհար։ Հետո, պրոյեկտից հետո պլյուս 8 կիլոգրամ ինձ մոտ։ Ստրեսից, որ տենց վատ բան ա եղել։ Դեպրեսիա, որ չդիմաց, որ իրա հետ եմ նկարվում, շատ մեծ իրականում բոլորն էլ հուզված էին Նազենին, Լիլուն, բոլորն էլ որ իմացան ես նկարահանվելու եմ, քիչ խառնվել էին իրար, դերոլը չասեմ, ինչև եկա հրաապարակ նկարահանալ, մի քիչ ստրես։ Ես ցնկներս մաշել եմ, ցնկների վրա էի գնում։ Ես էլ անընդհատ ասում եմ, ես ինձ հասարակ եմ պահում, նորմալ ա Նազենի ջան, Դելո ջան, կարդաց հանգիստ տեքստը, ես ինձ նենց չի աստղային եմ պահում։ Իսկ դուք ի՞նչ դերեր, դու ի՞նչ դերեր ես կանը։ Գլխավոր դերեր։ Գլխամենա։ Լուրջ։ Իսկ չեմ դա։ Մենակ մենակ դու ես հիմա այդ կինը, սա կտրել են, մենակ դու ես։ Չի, ինձանից են ահագին կտրել, կադրում չի տեղավորվում։ Լուրջ կտրել են կինը, խեք կտրել սա կինը։ Իրանից պրոստ է, իրանից են կտրել, կադրը չէ, իրանից։ Դելո դու չկաս ասում եմ այդ ֆիլմում հիմա։ Հա ես լացեմ, ի՞նչ անեմ։ Իսկ ով դու նայես այդ ֆիլմը։ Այո։ Հա։ Ես նայեցի վստիկ։ Բայց ես Հայաստանում նայեցի կա։ Դու կայ։ Հայաստանում մի քիչ կա։ Հետո ասացին մեկա Դելոն արդեն նայել է, կտրեք երկրորդ անգամ 1000% չի նայելու։ Կտրեք հանեք։ Պապային կտրեցին, հանեցին, ցավը տանը։ Իմացար ազիս։ Գույրագիքի պես։ Կինոից։ Մարդիկ նույնիսկ չնկատեցին, որ ինքը չկա։ Որովհետև ես էի խաղում, բայց որ մյուս պրոյեկտը ես չլեմ, արդեն ինքնին սա կնի։ Բայց դու տես պրոյեկտ չկա, որ չլնես։ Հիմա հենց հիմա ի՞նչ պրոյեկտ ես նկարում։ Հա, ուրեմն սիրելիներս, ես պատրաստվում եմ նկարահանվել նոր պրոյեկտում, բայց չեմ կարող դրա մասին ասել։ Իսկ ինչև է, որտեղ դու 6000 հատ պրոյեկտում նկարում ես, մեկի մասին ասա մի բան։ Այո, օրինակ, այս վերջերս ես նկարահանվում էի սոսի պրոյեկտներում, հետո դե կոկոյում նկարվեցի։ Դա մի քանի անգամ մի ասա, մի անգամ ասիր արդեն։ Եթե գերազանցական ֆիլմ եմ։ Կոկոն։ Հա։ Որտեւ ես մարդ եմ կոկոն։ Ու ես չկամ, արդեն ներվանացած եմ։ Բայց մի օր սիրելի հեռուստադիտողներ, միակ պրոյեկտն ա եղել, որտեղ ինձ գլխավոր դեր են վստահել, որովհետեւ զուտ ուրիշ մարդ չկար։ Պրոֆ քաղաքում ուրիշ մարդ չկար։ Դու էիր անցնում, ասել արի գլխավոր դու քարը։ Համեք կտակեր։ Հիմա նոր ներկ, ասեք ինչ ես այլ անում։ Ինչի մասին, ինչ ես անում։ Ես հիմա նոր ներկայացում եմ պատրաստում թատրոն տանիքում Իմիջայլոց նոր ձևաչափով հրաշալի թատրոն, որտեղ կարող եք գալ սիրելի հեռուստադիտողներ եւ անցկացնել ձեր ժամանակը։ Թատրոն տանիքում, այո, բաց երկնքի տակ խաղում են գեղեցիկ ներկայացումներ, շատ շուտով կլինի նոր ներկայացում, որտեղ էլի։ Իսկ ինչի մասին է ներկայացումը։ Գին եւ տղամարդ հարաբերությունների մասին։ Այ քեզ դա շատ պետք կգա։ Դերենիկ, դուք եք կարող եք գալ, ուղղակի նայել, բայց նա պետք է գա եւ շատ բան սովորի այդտեղի։ Գին եւ տղամարդ։ Իսկ կարող եմ բոլորս գնալ, դուք բան ձեր հարցերը լուծեք, որովհետեւ շատ բան եկա, ագրեսիվ եք։ Ինչ գիտեմ, նա որովհետեւ չեն տվել աշխատավարձ այդ պրոյեկտում, որ նկարվել ես։ Ինձ ոչ մի բան չեն տվել։ Հա։ Իսկ ձեր հիմնական գործը որ կա, կպատմեք դրա մասին։ Այո։ Երբ ես եկա Միացյալ Նահանգներ, ինձ ասացին Լաուրա, դու պետք է գրավես երեխաների սրտերը։ Դու ո՞ւս եք ստեղ։ 2 տարի։ Ահա նոր եք եկել։ Այո։ Ես նա։ Դա դժվար է արդեն։ Տեսեք, կար, այո, մատանիների տիրակալը, մատանիների տիրակալը նայելուց հետո ես ասացի, ես էլ ինչ որ մի բան տիրակալ պետք է լինեմ, եւ ասի, ես էլ կլինեմ երեխաների տիրակալը։ Եվ այո, ես այսօր Իսկ Հայաստանում անում եիք սենց բաներ։ Ուսանողական տարիներին։ Երեխաների հետ կապված։ Ուսանողական տարիներին փող է պետք զուտ դրա համար, բայց
Հիմա փողի համար չես անում։ Հիմա։ Հիմա փողին սպեկ երեք է։ Զուտ երեք ուրախ են։ Բայց մի րոպե, ովքեր որ տեսնում են։ Չէ, ինչ անեմ գնում ուղղակի։ Դրա համար է շատ տալի։ Ոչ։ Ինչ մի ոչ։ Որ դուք տեսնեք երեխաները իրականում, ես չգիտեմ ինչ մոլուցքով են։ Ես անկեղ չէի սպասում, որ երեխաները կգա մի օր, որ ինձ այդքան կսիրեն։ Նույնիսկ իմ սեփական ընտանիքի անդամները ինձ այդքան չեն սիրում, ինչքան երեխաները։ Ես հասկանում եմ։ Այդ դրա համար այդ հոգեբանական խնդիրներ ես ունեցա, եկել եմ։ Բայց դուք շատ դրական էներգիա ունեք, կարծում եմ։ Պատկերացրեք, գնում են մի ոտքից մի երեխանա գրկում են, մի ոտքից գրկում են, ոնց համփորում են, ու ես հասկանում եմ։ Ու ասում են դու կոկոյի մեջ ես խաղացի, ապրես, դե։ Չի, ասում են պետք չէ դա քեզ, ապրես, բայց դու արի կոկոլոնի Հակի թրվրա։ Ինչ ես գնացի, հա։ Դա խաբերությամբ զբաղվում։ Դրա համար դելեն կդրեն կցեցի։ Շատ հասկացա։ Դու բոլոր պոտենցիալ շանսերը ունես գալու եւ օրինակ Բեթմեն եւ Սպայդերմեն աշխատելու։ Հիմա ընդհանրապես շատ իսկ ինչքան եք տալի որ գամ հիմա Բեթմեն աշխատեմ։ Էս շոքին։ Բեթմեն օրինակ ինչքան։ Դու պարապած Բեթմեն ես, քեզ մի քիչ չեմ։ Ես Բեթմեն եմ, էլի։ Այո։ Իսկ Spider-Man որ լինի, տարբերություն կա գնա։ Spider-Man-ի համար ուղղակի պետք է թրիչկներ կատարես, մի քիչ վնասվածքներ կարող ասեմ։ Batman-ը ինչով այդ Batman-ի ավտոն տալու եք։ Spider-Man-ը թռնում է, Batman-ը ուղղակի Batman-ը աշխերով գրակում։ Batman-ն ինչ-որ բան ուներ, խփում դենց մի տեղից կախվում թռնում էր։ Չղջիկա չէ ինքը։ Չղջիկ ունի, հա։ Չղջիկ ունի, բալի, ես չեմ։ Batman-ը ով անար։ Ճանաչում ես Batman-ին։ Կուզեի Batman-ը ես լինեի։ Չէ, չէ։ Բա ով կուզեի լինեի ես։ Ասեմ ով։ Խալկը չէ։ Iron Man կարամ։ Iron Man։ Օկեյ, ես վաղը կպատվիրեմ կոստյումը, պապան Մուսերվանից մեր մոտ իրելի հեռուստատեսներ Iron Man արդեն ունենք, բացի Spider-Man-ն։ Delos House-ն եմ, էլի։ Delos House։ Չես զում նկարես Լաուրիկին։ Հա։ Բալիկ ջան, եթե իմ քիթը մեծ եղավ եւ ակայները մեծ։ Նա ինքը այդ ընդ էլ մնացած երեխեք հետ է, էս բանը։ Մենք նա ոսա։ Հա, գիտեք ինչ եմ անում։ Ոչ։ Ես ասում եմ Բալիկ ջան, որ ես գնում եմ միշտ գալիս ասում եմ իմ ծնունդին եք գաս, իմ ծնունդին ասում եմ, հա դե գնա մամային ասա որ քո ծնունդին է, կամ է ծնունդ կերս կներեք, ոչ տենց։ Տենց էս ասում։ Տենց էս կծնու։ Էլի աբա։ Ապրես։ Ծնունդից ծնունդը։ Ծնունդին գնում եմ 7 հատ ուրիշ ծնունդ հավաքում, գնում եմ այն միշտ։ Հա, ու հետո ասում են մեր երեխան ձեզ շատ է հավանել ու սիրել։ Ուզում ենք մեր երեխու ծնունդին գա, չգիտեմ ասում եմ Բալիկ ջան։ Չի նոր երեխու պապանելն էլ հավանեն սիրեն բան, տենց բանը չի, չի ես առաջում։ Իսկ քեջ եղել է որ այդ մուլտիկի հերոսները զանգեն ձեզ մարդ կանչեն։ Ասեն թո մի հատ մարդ գա մեզ։ Սպայդերմենը զանգի, ասի։ Ասի մի հատ մարդ ուղարկեք թո մեզի ուրախացնի։ Համարը չթունեն ուղարկի այդ վերևներից։ Վերևներից կան, հա, տրամպենս, բանս կոմերից։ Այո։ Ես իմ ջայլոտ ասեմ, բայց մենք օրինակ կան օրինակ վերջի շրջանում գնացել ենք Վիզ Խալիֆայի երեխայի առիթին, ինքն էլ տեն շատ հայտին ռեպեր Սնոփ Դոգի հետ է երկել։ Վզի վրա է խալկա, չէ։ Չեմ, չեմ, այտենց չեմ։ Ես իրան չի նայում այդ պահին։ Ու բանը, ես հասկացա, որ մենք այո, մենք վիզ ճիշտ է, օրինակ ես անգլերեն լավ չգիտեմ, բայց ոչ մեկ չի հասկանում, որովհետև երբ որ այդ պահին գնում ենք ամերիկացիների առիթների, նայք, հենց մաման ու պապան մոտիկանում են հյուրերը, ասում եմ good job, good job, excellent, let's go, հենց գնում են հայերենով, արի ստեղ, դու արի, գնա։ Good job, excellent, excellent։ Ու մաման երբ ասում է, ամերիկացիներին, արեք ստեղ, արա, արա, շարվեք հենց։ Ու հիմա ինչ արեցիր այդ բան Վիզ Խալիֆայի։ Սպիտակ շորը որ անեմ չի չեմ։ Մի քիչ բանը, կրեմվի արա։ Շկուն արա տո։ Էսի բեժա, բալես, բեժա։ Բեժարը։ Գազարագույնը խառնու սպիտակի հետ։ Համել ինքը fake-ա, կարաս մի լուբոյ գույն անես։ Ինք հիմա իսկական չի, մենք որ ինքը։ Կարևորը քիթնու ակնը ճիշտ չափի նկարած։ Սա ցովը տոն։ Ինչ եղավ այդ Խալիֆայի վերջը։ Լավ թվեր աշխատա, ինչքան փող աշխատա։ Լսեք, թե հիմա կարո՞ղ է աշխատել եմ որ իմ աստղը։ Ես գնամ դնամ ինչ ես քշում։ Կարո՞ղ է ծառավ լինես ինչ-որ հյութերից մեր օրգանիկ առողջարար հյութերից որ գույնը կա։ Ես հիմնականում ճիշտնասած դրա համար եմ եկել, ասացի կամ ինչ-որ մի բան տակ ուտելու կամ խմելու։ Խմելու սկսենք հեսա որ գույնը օրինակ այսօր ինչ տրամադրություն ունես գույնը։ Որ գույնը դու խմած կլինես որն է համով։ Հա խմած հարթած է։ Ինձ տվեք փինկը խնդրում եմ։ Փինկը հա կարմիր է էլի այս բարագան։ Չէ մի միջից դու հիմա վերջացրու նոր նա։ Լավ, արի։ Դուք մի բան գիտեիք, որ լինելով մարզիչ դերինը ցույց տվեց, եթե -1 կիլոգրամ։ Ձեզ ավելի ձեր տրամադրությունը ավելի։ Դու ես բացեմ, հա, դու չնայած դերին ես երեխեքի ողնաշար է ջարդում դու։ Գնում եք։ Ասենք մի անգամ դեպքա եղել է, հիմա պետք է ամեն անգամ ասես դրան։ Դե հիմա ինչ ասեմ։ Այդ երեխան ձեզից առաջ կլնգում ես։ Այդ երեխան ձեզից առաջ մեզ հյուր էր։ Դուք զանգեցի, հա, քո ծնունդն է։ Զանգել եմ ծրել ես ինձ։ Արի ձերի մի ծրել անում եմ։ Դե ասում եմ։ Կզանգես կասես արի երեխու ծնունդը։ Բաբշը ծրել ես, ես այդ օրս բաղված եմ։ Հա։ Հա։ 3 ժամ առաջ զանգում ասում արի ծնունդը։
Հələ խմի լավ, ասա հետո քեզ պատմենք, որ դու համել հալիկ ես։ Հա, որտեվ էս ինչ վիճակա։ Ամոթելա։ Լարա մորացի։ Դեղում եմ արդեն, սպասեք մոտ խմել։ Նիհարում եմ, նա, չէ, նիհարում եմ։ Հա, գնաց, նայ, այստեղները արդեն հետ ամտնում։ Եսի ոնց որ գնացել ենք հիվանդանոց, ինձ բան սրսկեցին, այդ ուժեղ տեղ էր մի հատ ցավազրկո։ Հա, բան ասացի, ստամոքսս ցավում է, բան սրսկեցին, մորֆի տվեցին։ Յա, դուրը տեկել է, դու մենասա տոնը։ Բայց ինչի։ Հետո ստվեք բանը։ Ուսենց զգացի, որ ես գնում եմ արդեն, հիմա էլ եմ ուզում որ նիհարում եմ։ Բայց ուզում ես նիհարես։ Հա, իսկ առողջության հետ կապված օրինակ ինչ որ բան անում ես։ Ինչ որ սպորտային, ֆիզիկական։ Նայ, բայց դա ֆիզիկական գործ է, եթե ես առավոտ ժամը 9-ից 10-ը այդ հերոսի շորերի մեջ թռվռում եմ, ես մաքուր դետոքսով եմ զբաղվում, բայց չաղանում եմ։ Հարց. Սխալ ես ուտում։ Ո՞րն է խնդիրը։ Սխալ ես ուտում։ Ինչ է հիմա, երբ որ գաս զանգարես համապատասխան հեռախոսի համարով, քեզ կբացատրեն։ Դիետում կասեն, քեզ ինչա։ Ինչի համար պետք է ուտես գույներով, ինչի համար պետք է ուտես ժամերով եւ ինչքան ջուր պետք է խմես օրական, որոնք որ շատ կարևոր է քո օրգանիզմի համար։ Ֆինանսապես չգիտեմ ջրի կձգեմ թե չէ, բայց կարծում եմ ես նրանցից քաղի վելես, հա պաստորեն, այդքան փող ես աշխատում, քո վրա չես ուզում ծախսել։ Իսկ այնտեղ խնդալու դեպքեր եղել է, որ շատ խնդալու, որ հյուր գնաք ու ոչ հայերի հետ, թե հայերի հետ։ Նույնք շատ անհարմար դեպքեր լինում է, երբ որ գնում եմ, օրինակ ամերիկացի ծնողները գալիս են ու ոգևորված ինչ-որ մի բան են իմ հետ խոսում, բայց մինչև այդ մենք Instagram-ով իրար հետ խոսացել ենք, ես Google-ի երևանչիկով կոպի փաստով եմ իրար հետ խոսացել։ Ինչ ասում եմ, ասեմ, okay, yes, sure, փաստես բաներ ասում ու վերջում ինքը գալի մի բանից դժգոհում է։ Ուզում հասկանամ ինչ էր այդ ժամանակ ասել, որ ես ասել եի կլինի ու չի մարել։ Չէ, մա։ Ու դա ասա։ Ու ամենատարօրինակ դեպքը երբ որ եղավ, ու մենք գնացել ենք Էլի Միջալոց, շատ հայտնի ինչ-որ մի բլոգեր էր, որը մի քանի միլիոն հետևորդ ուներ ու ինձ շատ հայտնի event planner ուղարկել էր։ Ես էլ ասեցի մի հատ աղջիկ կանչեմ, ով որ կիմանա անգլերեն խոսել, ու ես կասեմ ինքը կթարգմանի, այդ աղջիկը եկավ կանչեց, ասեցի կարողանում ես խոսես հենց այդ։ Չեմ կարա ես միկրոֆոնով։ Ասեցի ոնց ուզի ջոս սկսում ասում, չի կարա ես միկրոֆոնով։ Այդ հետի տա մարդը։ Աչիկը, ում որ տարել է հատու գումարը իտում է, որ ինքը պետքա գա որպես Google Play-ոչիկ։ Ինձ համար թարգմանիչ աշխատի։ Ու ես վերցրեցի բարձրախոսը։ Ու էլի լույզը։ Ու ես ամբողջ ընթացքում անգլերեն անցկացրել եմ ծնունդը։ Ու մարդիկ անկեղծ երդվում են։ Բայց ոնց, ինչ գիտեիր ասում էր անգլերեն։ Ես չգիտեմ ինչ է պայն։ Հա, beautiful։ Ոնց որ իմ ռուսերեն։ Hey, cat. Hello. Me. Yes. Double, triple. Ոնց որ իմ ռուսերեն, հա, այդ նույնի մարդիկ են տեսել են ռուսերեն խոսալուց, արդեն հասկանում են ինչ է կատարվել այդտեղ այդ պահին։ Ու այդ մարդու ուղակի sense նայում էր, այդ երեքը sense, հա։ Իսկ ինչ հերոսի շարով է։ Ես այդ օրը Մինի Մաուսն էի ու երեխաների աչքում Մինի Մաուսը կորավ որպես հերոս, որպես գերեզմանիչ կերպար ու որպես պերսոնաժ, որը երեխաների կողմից կարող է լինի։ Այդ օրը շատ մեծ խախտում եղավ երեխաների իրավունքի, իրանք ինձ մի ժամ շուտ ուղարկեցին, որտեղ երբի հասկացա, որ պետք չի ես ասել լինել, դուք արդեն կարող եք գնալ, բայց անգեղ վերջում գոհ էին շատ ու չհասկացան որ գնացել ես, որ շուտ ես գնացել։ Քեզ նկարել եմ ասել ամբողջ ընթացքում անգլերենով ասել։ Այո, քեզ նա նկարել ոնց որ արդեն դայթը արել ես, բանը նաուի մը պարապել ես, դու իպոսի ուիսինչ կորավոց եմ ես։ Բայց շատ նման ես օրինակ, ապրես։ Ապրես, անկեղծ եմ ասում։ Իսկականից շատ։ Եթե սովորական առանց ֆիլտրի եմ նկարվում, սենց եմ դուրս գալիս, անկեղծ։ Հիմա ֆիլտրով ես, չէ՞ եկե։ Հիմա ֆիլտրով եմ։ Ֆիլտրը դրեվել եք եկել։ Արի տեք, արի նա քեզի հականի։ Ինչ սիրում է երեխաները։ Դե գրավում են ու ինքը հեսա որ իր ծնունդը պապային կասի, կարեմ Լաուրիտին կանչեմ, պապան կասի, այո։ Այդ ցանցը լեփումա կտում ասա։ Նարս դե կախ ես նկարել։ Դե դե ո՞նտեղն ես կախ։ Ես հոսքով տղաներ, ձեզ կսպասենք մեր ներկայացմանը։ Իսկ երբ է ներկայացումը։ Սեպտեմբերին արդեն կլինի թատրոն տարիքում։ Իսկ որտեղ է դա։ Գլենդելում է։ Իմիջայլոց Instagram-ով կարող եք գտնել թատրոն տանիքում, որ գրեք Instagram-յան էջը կա, կարող եք նայել, արդեն այնտեղ ներկայացում գնում է Իմիջայլոց։ Մերը կլինի հաջորդ ներկայացումը։ Իսկ մանկականն է ներկայացումը։ Չէ, մեծականը առանձին մանկական ներկայացումներ կլինի։ Մանկական քիչ է սանում դներում։ Շուտով կլինի 3 խոզուկների նոր արկածները։ Օ, էլի արկածը։ Որտեղ են գնալու 3 խոզուկները նոր արկածները։ Այնտեղ երևի դեռ բեմը չենք որոշել, որտեղ քանք, բայց շատ լավ մանկական մյուզիկալ սպասում հատուկ երեխաներ, մի խոսքով ընկել եմ երեքի։ Ջրերը եւ Բայց շատ լավ է։ Աճը սկտրուկ 16-ից դադարել է։ Ես 30 տարեկան եմ, բայց ես հասկանում եմ, որ չի ստացվում։ Քանի տարեկան ես։ 30։ Օ, կնոջ տարիք չէին արցունի։ Հա, բայց հա։
30 արդեն է։ Պարզել, պարզ երևում է, չեմ կարող թաքցնել ոչինչ։ Դե որ մի քիչ չաղանես, արդեն կասեն, որ մեծ է իրը, մեծ է Երևանը։ Բայց պիտի սպառվես, չէ՞։ Պիտի քո սնունդին։ Բայց դու այն որսատը մեծ ճարտար լեզուն ես։ Հիմա մի հատ բան եմ ուզում ասեմ, մեր գործընկերների sense։ Ասեմ դու մի հատ քո իմպրովիզով կարաս գովազես։ Հասկացա՞ք հիմա ինձ ինչի են կանչել։ Այս դրամը են կանչել։ Այսքանը ասում ես, մնացածը կդրելու ենք, մենակ ես ենք պահելու։ Հովանավորներին ենք ներկայացնում։ Այո, հիմա ներկայացնում ենք, բայց դու ես ներկայացնում։ Գնացինք։ Հիմա ես ասում եմ, հովանավորը ինչի մասին է, ու դու ներկայացնում ես։ Գնացինք։ Ունենք հովանավոր, որը Mega Motors-ն է, որտեղ ես կարող ես գնել մեքենա, լիսանես կամ գնել մեքենա։ Mega Motors։ Մեքենա։ Ինչ մեքենա ես բարում։ Ես ինչ չեմ կարող մեքենավարել 30 Ինքնակես ոնց է։ 30 պարապունք, չի անկեղծ եմ ասում, մի 20 պարապունք գնում եմ։ Ու բոլոր վարորդները 3-4 անգամից հետո չեն պատասխանում զանգերին։ Ովքեր որ սովորացում են, անկեղծ են մարդ չի մնացել։ Չէ, դու այնքանս խոսում ակաժները, վել չեն կարող պատասխանել ականջի արումը։ Ուրեմն մի օր ինձ բացատրել էին, միապես արագ պատեն սիրելի հերոստատողներ։ Ուրեմն հետո գովազդին անցնենք, էլի, հա։ Հա։ Mega Motors։ Սիրելի հերոստատողներ, եթե դուք նոր եք եկել Միացյալ Նահանգներ եւ չունեք social, չունեք համապատասխան փաստաթղթեր, որով կարող եք մեքենա վարել, ապա Mega Motors-ը հենց ձեզ համար է։ Յուրաքանչյուրը, ով ունի թղթաբանության հետ կապված խնդիրներ, հոգ չէ, այսուհետ դուք կարող եք մոտենալ Mega Motors կամ զանգահարել նշված հեռախոսահամարով, այստեղ ներքևում հեռախոսահամարը կլինի եւ մեր մասնագետները ձեզ կօգնեն։ Բրավո։ Կարո՞ղ եմ գալ այստեղ հավատալի աշխատ։ Այո։ Բրավո։ Հենց պատմի։ Էլի ունենք, մենք մի հովանավոր չի, լավ, պատմի մյուսին հետո։ Ուրեմն, արդեն 4-րդ, 8-րդ թե 9-րդ պարապունքն է, բացի այն, որ այդ մեքենայի այդ ովորվոր օգնում այն ցիփը ես սովորեմ վարել, անընդհատ ասում են՝ «Վայ Լաուրիկ ջան, քիչ ամնում ըստեղ կանգնես, մենք իշն ենք, ես հենց նստում եմ, այնքան ինքնավստահ եմ, ասում եմ՝ քաշե կրեմենը թռնում ենք»։ Մի անգամ ցենց վարում ենք, մի հատ մեքենա եկավ ու ցենց սիգնալ տվեց, ու ես ցենց ասեցի, կարո՞ղ եմ խնդրում, հենց հիմա սիգնալ եմ տալիս, ասեցի, ուննուսուն, ասեցի, ես կներեք սիլերսը, դուք նոսի ինչ չանու։ Մեկ է ցենց, այդ ինգերս էր, ուղղակի բարև էր տալիս։ Ցենց օրհարվար բան։ Լավ, ուրիշ բան։ Էլ չի վերցնում։ Մեծ քփուր չես։ Կոնը չի, էլի, հա, մեքենան վարա։ Ինչ չի։ Լավ, մեքենան անց։ Նա բան ասեմ, դա իմ խնդիրն է, եթե ես պետքա քշեմ համ քո փոխարեն, ընկեր, որ դու հետևից ես գալի կամ քողից, կամ նրա, կամ նրա։ Ինձ վարորդ ասում է, դու պետքա բոլորի փոխարեն քշես։ Ասում ես, հազիվ իմ տեղն եմ քշում։ Գնում եմ, օրինակ ինձ ասել են երկու հատ դեղին գիծ կա, ու ընդդեղ դեղին կա, որ դու մտնում ես, միայն ձախ կարող ես անել, ու ես հասկացել եմ, որ ինչքան դեղին գիծ կա, դա նշանակում է ձախանելուց պետքա գամ անցնեմ։ Ու ես գնացել էի, որ մտնեի պրոցիվ հակառակ, որ ձախանեի։ Ու այդ մարդ ասաց՝ «Լարոս, դե կողնիշն եմ, ես չեմ կարող»։ Գնա դու մենակ։ Իսկ հայերի հետ էիր հիմնականում սովորում։ Հա, ու իսկ քո գնացիր քնության, թե չի չասա։ Ես մի ամիկ թեստը տվել եմ, մի ամիկ, անկեղծ, ուղղակի պատասխանում։ Այս բանը չես տվել։ Չէ, մինչև այսօր չի։ Բայց գնացել ես քնության, թե չես գնա, թե չես ասում դու դեռ պատրաստ չես։ Մի արի, դու պետք չի քշես։ Դու դեռ պատրաստ 20 տարի ասում են։ Դու դեռ պատրաստ չես։ Բայց հենց ավտո որ արդեն ունեմ մեքենա արդեն ամիս։ Երբ որ քշում ես սպիտակ ավտո է, բայց ինշուրանսը քո մեքենայի կարող ես անել Աֆրիկյաններ ինշուրանս էջենսիում։ Ահա։ Ամեն դեպքում ամեն ինշուրանսը որտեղ։ Ես մտածում եմ, մի բան պակասում է, իմ ինշուրանսը պակասում։ Երբ որ լինի ինշուրանս, ես կքշեմ նորմալ։ Մի ամիդ գնաս, մի հատ այդպես որ բոլորի տեղը չկարողանաս քշես, ինչ որ մեկը գա մի ամիդ ցենց հարվածի մեքենայից, քեզ էլ թեթև։ Հա, քո մեքենային։ Թեթև մեշկդ մի քիչ sense ահ ծրվի sense ահ ասես գնում ես մի հատ Emperor Arthur-ի մոտ որը որ low firm-ա ինքը քեզ թղթաբանապատասխանությունը տալիս է հետո գնում ես Չոլակյան Սարգսիսի մոտ մեշկդ էլ դզում փչում է ու կարաս արդեն գնաս Մանուշից քրակ վեկալես քշես ուրիշ տան։ Ուրեմն սա բայց կարող եմ հանգիստ մեքենա վարել։ Մենակ մտի էստի լիկյորը առ բայց խմած չվարես։ Չեմ կարող։ Էստի մարկետից կարաս մենակ լիկյոր չառնես։ Ինքը սուպ մեծ սուպերմարկետ է, ամեն ինչ կարաս։ Համոզեցի, սիրելի հեռուստատիտողներ։ Ձեր կենաց։ Հա, էդ էլ end diet-ն է, խմի Միհարի հենց հիմա։ Շատ չխմես այնքան Միհարը, որ։ Ես նաև ոնց ամ։ Հա, միջամով, չէ՞։ Բայց համով, կարաս ամեն մեկից մի քիչ փորձես, լուր։ Անկեղծ ես մեջ շատ է աղասը կգա անգեր կասի, ես ինչ ես անում։ Գիլա։ Աղաս ջան։ Ես ելակ էլի շատ լավներ էս Երևան։ Ու եթե որ շատ խմես, դու երևի միտեղ կուզենաս գնաս։ Չէ, պետք չի։ Չէ։ Բայց ես 10 րոպեից վերջացնում եմ հաղորդում։ Չէ, ես քանի հաղորդում ունեմ։ 4։ Մի քանի։ Ահ, ես հասկացա, դուք ձեր ռեյտինգ ապահովելու համար որոշել եք ինձ մի քանի հաղորդում տալ։ Այո, մի քանի, հա։ Հեսա տենանք ինչ է ելնում, էլի։
Ասա մի հատ Լաուրակին ճամփո դնենք ասեմ։ Դու ինձ մի հատ ասես որտեղ է ձեր ռեստրումը։ Ռեստրումը որտե՞ղ է ընդդա։ Գնամ ընդդա։ Լաուրակը թող գնա։ Հա։ Գնա։ Զգուշ կլնես։ Ճամփին չնիհարես, հետդ մի վեգան ոչ մի բան։ Լավ, լավ, համոզեցի։ Գրվա թակուն կոկոնն է, չէ՞։ Հա, գրվա կոկոնն է, իմ մասերը գա։ Հիմա սուրպրայզը ի՞նչ է։ Հիմա չգիտեմ սուրպրայզը ի՞նչ է։ Լաուրիկին կանչենք ծնունդի։ Բանը, Լաուրիկը փոքր ժամանակ ընկել է Աստերիքսի բան։ Աստերիքսի բան ծոշկի մեջ, հա։ Ծոշկի մեջ է ընկել։ Բայց ուզում ես կանչենք։ Ինչ շորով ես ուզում գալ, այսի մի արա, որ չջարդես դե ծևերը չփշրես։ Արա իսկական ինձ, հսա սեպտեմբերին ծնունդը տա։ Ասենք բան հակն, ի՞նչ հակն գա բայց։ Mega Motors Sells and Leasing. Vay kora. Vah kora. Ah, tazet. Meg, erku, megalan. Have a good day. Oh, so good. Thank you, Dr. Jan. Cholakian Chiropractic, helping achieve wellness. Yes. Եթե ուզում ես լավ ավտո քշես, ուրեմն պիտի աշխատես. Okay. Կանգնի այդտեղ ու գորա ST-ի համեցեք. ST-ի համեցեք. Hey, not it? It's fun. I could stop. ST Market. Hamet. ST Hamet. ST Hamet. ST Hamet. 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 Նար, լարի, լասա, կո սիրած հերոսներից, էր կոքո անում, շուշուտ, մուլթ հերոսներից. Այրմեն, Սպուդերմեն. Ինչ որ մեն? Մուլթ հերոս, մուլթ հերոս ասա. Մուլթերից? Մա։ Արա հետով այեք է, նար։ Արա լավնի է։ Իսկական է կա, ինքը էսա։ Լար ինքեր է լա, Մարիոն։ Մարիոն։ Մարիոն է եկել։ Հել նարս, հել դիմավորի։ Ինչ լավա պարում։ Եկել է ութի դևին կրի էտ, մենք ենք։ Ող տպեց էր է խուկիտը ջարդեց։ Ինչ լավ Մարիոն է։ Հառա շատ լավ Մարիոն է։ Գնե առաջ նար։ Հառա ես ինչ Մարիոն է։ Ուզարը։ Այն բաներից չկա, ոզնիներից ուղարկեն գրեմ, որ կայնի վրա։ Նույն կոշիկներից ենք հակե, հա, հոպար։ Արի ես կոմը պարենք, էլի։ Մարիո։ Դեն ու մատ են աս։ Արի դու իրամով, մի խպի, խպում։ Չգիզը։ Արոշ ագրեսիվ Մարիո է։ Արիո է։ Մատ դիտակա մոտը։ Չէ, կարաս վարունգով, վարունգտան խպես։ Ես Մարիոն էլ է ճաղապ է, մի բան տանք թող խմի, կարողա ուզես, նիհարես, հա։ Ես չեմ տալա։ Մարիո, ոնց ես։ Լավ աղբեր ես, դու ասա։ Լավ աղբեր ես, որ թաղի Մարիոն ես, էլ ասա։ Յոթերորդ մասիվ։ Սունք Եսի մեծա Ոչ, միձև դիր Կեզ առաջ նստողինն էլ էր մեզ նստիր Հաստա, հաստ Ոտ Արի բալես Ահը Ես ինչ լավ Մարիա Ահը It's my life It's my life It's my life
Գնում եմ բան Home Depot-ի դեմն եմ կանգնում։ Ինչ են անում։ Ժամը $20։ Ուղակի կանգնում ես թե գործ կա։ Չէ, կանգնում եմ ուղակի։ Բայց գործ չկա։ Ժամը $20-ով կանգնում ես Home Depot-ի դեմը։ Հա։ 7-ից հետո էլ իշտում եմ Universal Studio, Mario-ի աշխարհը, տեսել եք, տներն ա մեր։ Չէ, մենք չենք տեսել, այդքան հարուստ չենք մենք այդ Universal։ Դու տեսել ես, ինքնա տեսեմ։ Դեպատ անսարքած։ Հիմա սարքել են, ցավը տան են։ Բայց ի՞նչ հարցեր ունես Մարիոյին։ Մարիոյին հարցեր չունես նար։ Ուտում ես, չես սիրում, չէ՞։ Չէ։ Լավ որ սիրում ես, չես ուտում։ Գեդ, սունկերը։ Սունկերը։ Հա։ Էն որ մի հատ գիտես ինձ ինչ է հետաքրքրում, Մար։ Հələ լսի օպար։ Բանը որ այն որ գալիս էին այն կանաչները, դրանք բադ էին։ Ինչ էին այն։ Ուլ էին, ուլ։ Ուլ էին։ Գրիա է թե բադ էին։ Ուտը դրա ծառաներն էլ կային, չէ՞։ Ասում եմ ուլ էին։ Մեկ էլ են ծառը որ հելնում էին երկրորդ հարկ, դու հելնում էիր այդտեղ ամպերի վրա։ Էդ սկզբից ուրիշ բան ա եղել։ Հետո սարքին ծառ։ Հա, ուրիշ բան ա եղել։ Փորձում, հա։ Ձեռներդ վրա մեծ, հա։ Էսի։ Էսի իմպերտի բան ա, սենց բան սախ շուկան մանարի չես ճարի։ Իսկ հայերը սիրում են Մարիոյին, հայ երեխեքը։ Չէ, չէ։ Սիրում ես բալես։ Էլ չէ, տես։ Իսկ ո՞, լավ, ովքեր են սիրում Մարիոյին, մեծերը։ Մարիոյին սիրում են հիմնականում աղջիկները։ Հա։ 6 տարեկան եւ բարձր։ Մեծերը։ Բայց ինչո՞վ է դա պայմանավորված, Մար։ Սիրում, սիմպաթիշնի, փոճկաթով։ Բեղերով։ Կուբիկներս, կուբիկներս։ Կուբիկներ էլ ունես, հա։ Մի հատ մեծ կուբիկ ունես։ Հետենց։ Սա որ էս գործի մեջ էլի, ցավն է տանեմ։ Արեք ջան։ Մեզ հյութ խմի, բարմացի մի քիչ։ Կուզես մի բան։ Էս մի աշկով եմ ենակ տերում, ցավը տանեմ, մեզ պայտենամ։ Էդի չեմ ուզում, էդ ենի խմել արդեն։ Ենի, ենի, հա։ Որը դրանից հազիվ բրծանք, արուն էլ եկալում։ Ար, քո շեֆներ գիտես, չէ՞, ինչով քեզ էստեղ։ Օրա մերա։ Այդ շեֆից այդ ոնց ես յոլա գնում, Մար։ Ահա որ տիպ, ահա որ։ Մեծ քթով։ Գեշա, բայց աստղով երեխայա։ Հա։ Բայց Արունա չէ՞ վեկալում ինչ որ։ Քեզնից չի վեկալում։ Չէ, ինքը համակարգը միացնում է, բայց Արուն չի վեկալում։ Քո հետ լավ է։ Իմ հետ լավ է։ Ինձ սիրում են սաղ, որտեվ ես էլ իրանց եմ սիրում։ Ապրես։ Մենք էլ ենք սիրում։ Մեր ման ինձ ես ուզում սիրես։ Հենց ինձ։ Այ։ Հələ, ոնց ես սիրում։ Այ, օրիցով է։ Որից է քամի հոտ ա գալի, բայց։ Ինչո՞։ Սպիրտի։ Չէ։ Գարաժի հոտ ա, գարաժի։ Ծխում ես, Մարիո։ Սոնկի հոտ ա։ Մի խոսքով, երեխեք ջան։ Դե մի հատ մի լավ կենաց։ Հələ, մի հատ կենաց ասա խմի։ Շենելեք։ Միշտ ձեզի ցանկանում եմ անխափան եթես։ Ապրես։ Ապրես շատ բարի։ Ուզում եմ ինպես մեծ փոր։ Մեծ գլուխ։ Ինպես մեծ գլուխ, բայց դադարք։ Պանչկա, է։ Ինչ ասեմ։ Կարծում եմ, ասա, ասա, մեջդ մի պայ, ասա։ Ինչ ասեմ, տղեկ ջան, լավ եղեք, լավ եղեք, շուշուտ կանչեք։ Հա։ Արիթալնում սիրելի հերոստադիտողներ, զանգեք։ Այո։ Մեկ էլ որ խնդրեն գլուխդ կտաս տղուս մի 2 րոպեով։ Այ։ Շնորհակալություն։ Մի 2 րոպեով է դուք տղուս։ Դու, հա, դի։ Հա։ Ապրես, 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 լավրիկ, ապրես, ապրես, ապրի, ապրի, լավրիկ, ապրի, լավրիկ, ապրի։ Հետո բարի մարդ։
Ես բալերն անում, արի բալես, ու Ծնունդի օրերը իմացի Կարող է ուզենա ժամը 70 դոլարով գաս։ Լավ է թիվը, օփ, սիրտը սակեց։ 70 եմ էլ եթե։ Հələ դու ես դնեմ ես։ Լավ էլի դել։ Կարա դել, կարա։ Դավայ դել։ Գոնե չի հերիքում, բայց կարո։ Ար։ Այ, լավ է։ Լավ է։ Ապրես, ապրես գժուկ։ Ինչ որ այո։ Ապրի լավ։ Ապրես, շատ ապրես։